Այստեղ խնդիրը ուրիշ է։ Թրիփը պետք է Ադրբեջանին, որպեսզի ինքը նաև Վրաստանից կախվածությունը թուլացնի, որտեղ Վրաստանը միակ ճանապարհն էր իր համար Թուրքիայի հետ կապվելու համար, հիմա ունենում է երկրորդը, ի վերջո, բայց սա ավելի երկարատև է եւ ավելի թանկ է։ Այսինքն սա իմաստ չունի։ Ավելի կարճ կարող է լինի, եթե Ղազախից մտնեն Իջևան, Իջևանից գան մինչև Ֆիոլետովո, Ֆիոլետովից եթե կառուցվի դեպի Վանաձոր 22 կիլոմետրանոց ճանապարհը, որը 1000 տարի է խոսում են եւ ռուսները եւ հայերը չեն կառուցում, այդ 22 եւ այդ դեպքում դա ավելի կարճ կլինի։ Բայց դրա համար երկու խնդիր է պետք լուծել։ Մեկը կառուցել այդ 22 կիլոմետրը, մյուսը նորոգել Իջևան Ղազախ հատվածը, որը այդտեղ տարիներ առաջ արդեն փակվել է։ Դրա համար եթե այդ ուրիշ հարց է, բայց այդտեղ քաղաքական լուծումներ լինեն։ Հիմա այդ ամբողջը կարա գործի երբ, երբ որ Իրանում լինի իշխանափոխություն, երբ որ Արևմուտքի համար առաջնային ցամաքային ճանապարհը լինի Իրանով Հայաստանի վրայով դեպի Վրաստան գնալը, այդ դեպքում կրկնում եմ, կստիպեն Ադրբեջանին բացել Նախիջևանի հատվածը։ Եթե չեղավ, մենք չենք կարող ստիպել, մենք այդ լծակները չունենք։